Բարևձեզ Factor TV հյուրը քաղաքական գործիչ Անի Սամսոնյանն է, բարևձեզ։ Բարևձեզ։ Հանրապետական կուսակցությունը հայտնի դարձավ, որ չի մասնակցելու 26-ի խորհրդարանական ընտրություններին, հունիսի 7-ին նշանակված, արդյոք սա նախանշան չի, որ Սերժ Սարգսյանի գլխավորած քաղաքական ուժը շանս չի տեսնում Նիկոլ Փաշինյանին ընտրություններով հեռացնելու եւ ուղղակի չի ուզում, որ այսպես չհաղթած ընդդիմության շարքերը համալրի։ Նախ ես կարծում եմ, որ 2018 թվականից հետո հանրապետական կուսակցությունը չի կարող ընդհանրապես նույնիսկ շանս փնտրել Փաշինյանին ընտրություններով հեռացնելու, որովհետև իրենց քաղաքական կապիտալը այնքան է մաշված, որ իրենք նույնիսկ որպես ընդդիմություն չկարողացան պարլամենտում գոյատևել, հա։ Ես կարծում եմ, որ շատ պրագմատիկ որոշում է կայացվել այն առումով, որ ծախսվելու է ռեսուրս եւ Սերժ Սարգսյանը վստահ գիտի իրենք չեն անցնելու, հետեւաբար ինքը չի մտնում ընտրապայքարի մեջ։ Իրենք չեն անցնելու, թե հաստատ ընդդիմությունը չի հաղթելու եւ չեն ուզում Գյումրի երկու հավանական ենթադրյալ կոալիցիայի մաս դիտարկվել։ Չէ, իրենք վստահ հաստատ գիտեն, որ իրենք անցողիկ շեմը չեն հաղթահարելու։ Շատ լավ, տեսեք, մի հայտարարություն հնչեց Մոսկվայում, որը փոթորկեց հայաստանյան քաղաքական դաշտը, այն փաստը, տեսեք, որ Վլադիմիր Պուտինը տեսախցիկների առաջ հրապարակային կանգնում եւ Նիկոլ Փաշինյանին առաջարկում է, այդ բառը ասեմ ոչ հրամայում է, ոչ խնդրում է, առաջարկում է թույլատրել ռուսամետ ուժերին իր բնորոշմամբ մասնակցել ազգային ժողովի ընտրություններին, նույնիսկ այն գործիչներին, որոնք ունեն Ռուսաստանի անձնագիր եւ բանտարկված են, սա չի վկայում, որ Ռուսաստանն էլ հույս չունի, որ ընդդիմությունը կարող է հաղթել։ Հակառակ կամեն ուժերը, որոնց վրա իրենք խաղադրույք են անում։ Հակառակ դեպքում տեսախցիկների առաջ նման բան հայտարարել հարված չի այդ ուժերին, որոնք ասենք Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման կողմնակից են եւ այլն եւ այլն։ Նախ ես վստահ եմ, որ Ռուսաստանը որևէ քաղաքական ուժի վրա խաղադրույք չի անում եւ այդ հանդիպման գլխավոր մեսեջն այն էր, որ ով էլ գա իշխանության, մենք նրա հետ աշխատելու ենք։ Ես ուզում եմ, որ մենք քաղաքական դաշտը մարդիկ հասկանան մի շատ պարզ բան, հա։ Ուզում է Հայաստանում իշխանության գա ամենաթույն արևմտամետ ուժը եւ գործիչը եւ ես իհարկե Նիկոլ Փաշինյանին այդպեսին չեմ համարում, Նիկոլ Փաշինյանը ռուսամետ գործիչը, նույնիսկ եթե գա ամենաթույն արևմտամետ գործիչը, Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանի ղեկավարների վրա չէ։ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանի վրա է։ Այն իմաստով, որ մենք ունենք նախ եւ առաջ տնտեսական կախվածություն Ռուսաստանից եւ ՌԴ նախագահի խոսքի սկզբում, եթե տեսակ, բացումը հենց այդ թեմայի շուրջ էր, հա, տնտեսական, որ ձեր արտահանումը, ձեր էներգետիկան, դուք ամբողջությամբ կախված եք Հայաստանից, հետեւաբար ով էլ գա Հայաստանի ղեկավար, պիտի աշխատի Ռուսաստանի հետ։ Ես չեմ տեսնում, որ Ռուսաստանը որևէ քաղաքական ուժի վրա խաղադրույք է անում։ Իսկ ինչու է կներեք բարեխոսում բանտարկված Ռուսաստանի քաղաքացիություն ունեցող եւ ընտրությանը մասնակցել, սակայն չկարողացող անձի համար ինչ է։ Դա ընդհանրապես մեսեջ է Փաշինյանին, որ Փաշինյանը չփորձի օգտագործելով մոլդովական փորձը խոչընդոտներ ստեղծի ռուսական ուժերի համար, որոնք կարող են ներկայացվածություն ունենալ պարլամենտում եւ հանդես գալ միգուցե ՌԴ շահերից։ Զուտ ներկայացվածության առումով, բայց ասել թե Ռուսաստանի նախագահը այդպես արտահայտվեց, որովհետեւ պաշտպանում էր ռուսական ուժերին կամ փորձում է Հայաստանում ինչ-որ մեկին բերել իշխանության, դա մանիպուլյացիա է եւ հիմարություն է, ես կարծում եմ, նման բան իրականում չկա։ Թե ազգուժ քայլեր։ Եվ այսպեսի մի բան եմ ուզում, որպեսզի մարդիկ հասկանան, օրինակ ես չեմ հուզվում նրանից, որ ՌԴ նախագահը կարող է ինչ-որ կերպով ցույց տալ իր շահագրգռվածությունը մասնակցելու Հայաստանի ներընտրական process-ներին, հա, որովհետև ես գիտեմ Ռուսաստանն է այդպիսին, ես գիտեմ Ռուսաստանի ռեժիմի, քաղաքական ռեժիմի տրամաբանությունը եւ ես Ռուսաստանից այլ սպասելիքներ չունեմ։ Իմ հոգին, միտքը փոթորկվում է նրանից,
որ Եվրամիությունն է օրինակ կրելով եվրոպական արժեհամակարգեր, հա, ամբողջ աշխարհում փորձելով դա ռոպագանդել, Եվրոպական միությունն է շատ ուղիղ կերպով միջամտում Հայաստանի ներընտրական process-ներից։ Այստեղ ես խնդիր եմ տեսնում, որովհետև եթե մի դեպքում նրանք ցույց են տալիս այն, ինչ որ իրենք կան, հա, ՌԴ նախագահը որևէ թաքցնելու բան չունի, հա, այստեղ ցույց են տալիս այլ բան, խոսում են ժողովրդավարությունից, բայց կոնկրետ աջակցություն են հայտնում Հայաստանում մի քաղաքական ուժի եւ փորձում են ազդել Հայաստանի ընտրությունների վրա։ Ես այստեղ տեսնում եմ արժեհամակարգային եւ քաղաքական խնդիր։ Միգուցե բաց խաղաքարտերով են սկսել բոլորը խոսել, երբ որ J.D. Vance-ը Նիկոլ Փաշինյանին աջակցություն էր հայտնում, այդպիսով ենթադրելով կամ վստահ լինելով, որ ամերիկյան պրոյեկտներ, ասենք Թրամփի ուղին կշարունակվի հենց նրա օրոք, Ռուսաստանն էլ աջակցում է, ինչպես Պուտինն ասաց, ռուսամետ ուժերին, հա, ռուսամետ բառը ընդ որում ինքը ասաց, որովհետեւ մեկը դա չի օրինել, այսինքն բաց խաղ է գնում, եթե նախկինում այսպես տակից օրինակ աջակցելու ինչ որ բաներ կարող է լինել։ Եմենը ի դեպ, եթե այդ տրամաբանությամբ ենք առաջնորդում, որ աջակցում է ինչ որ մեկին, դուք եւի այդ հիբրիդային սպառնալիքների դեմ պայքարի խումբը նկատի ունեք, նրանք էլ են բաց խամ, չէ՞ որ Փաշինյանի օրոք ամեն դեպքում եվրոպական չինովնիկները գալիս են Հայաստան արդեն քարոզարշավ են անում Նիկոլ Փաշինյանի համար։ Որը նկատի ունեք։ Օրինակ վերջերս Մարտակոսն էր Հայաստանում, Մարտակոսի շատ գործողություններ, քարոզչություններ իշխանության օգտին։ Ստացվում է բոլորը բաց են խաղում այդ դեպքում։ Այո, բոլորը բաց են խաղում եւ խնդիրը այստեղ է Ռոբերտ ջան, որ բոլորը բացել են, եթե օրինակ Ռուսաստանը դիմակ չէր կրում այն իմաստով, որ միշտ խառնվել է ներընտրական process-ներին, Եվրոպան կրում էր այդ դիմակը, փաստորեն Եվրոպան էլ է հանել իր դիմակը։ Ես ուղղակի ուզում եմ մարդիկ ճիշտ հասկանան եւ ընկալեն process-ները։ Եվ եւս մեկ անգամ ուզում եմ հաստատեմ իմ այն համոզմունքը, որ իշխանություն Ռուսաստանի Դաշնությունը այստեղ իհարկե Մոսկվայի ՌԴ նախագահի այդ խոսքերը փորձելու են այստեղ այնպես ներկայացնել, որ Ռուսաստանը փորձում է հեղաշրջում անել, բայց նման բան իրականում չկա։ Բոլոր քաղաքական կենտրոնները, բոլոր թե Կրեմլը լինի, Վաշինգտոնը լինի, Բրյուսելը լինի, բոլորը ուզում են Հայաստանի պարլամենտում ունենալ իրենց ազդեցության ուժերը։ Հիմա Ռուսաստանն էլ է ուզում ունենալ իր ազդեցության ուժերը, բայց սա չի նշանակում, որ Ռուսաստանը ուզում է փոխել Նիկոլ Փաշինյանին։ Իսկ որ ասեցիք Ռուսաստանը նման նպատակ ռուսամետ է Փաշինյանը։ Մի ռուսամետ ղեկավարում է ամբողջ Հայաստանը։ Հիմա, չգիտեմ, Գագիկ Ծառուկյանը, Ռոբերտ Քոչյանը կամ Սամվել Կարապետյանը գնացին խորհրդարան։ Ինչ օգուտենա կառավարողը ռուսամետ է, էլի ինչ խնդիր կա։ Ճշմարտ խոսքը ճշմարտ լծակների մասին։ Այսինքն Հայաստանի իշխանությունների ազատ տարածք չունեն Հայաստանը։ Այո, բնականաբար։ Ճշմարտ գործիքների, իսկ պարլամենտը մի այդպիսի ճշմարտ գործիք կարող է լինել։ Բայց գիտեք, այսպիսի բան էլ կա։ Մենք մի քիչ շատ կարծում շատ դասական ենք նայում ռուսամետ, եվրոպամետ։ Դա էլ միանշանակ չի, հա, որովհետև ես չեմ փաստ չի, որ ինչ որ քաղաքական ուժ կհայտնվի պարլամենտում եւ կսկսի ռոպագանդել Մոսկվայի շահերը։ Դա փաստ չի։ Կնեք Վրաստանի այսօրվա իշխանության վարկն էլ դրսևորեն, իսկ մե Ռուսաստան գոհ կլինի։ Վրաստանի իշխանության վարկը ես օրինակ շատ ռացիոնալ եմ համարում։ Ռուսաստան բավականին գոհ է։ Այդ վարկից ես որ դրական եմ ասում, որ բացական։ Այո, գործընկերային մոտեցում է ցուցաբերում, որը աշխարհաքաղաքական այս պայմաններում շատ կարևոր է, որովհետև ի տարբերություն մեզ Ռուսաստանը Վրաստանի անմիջական հարևանն է եւ Վրաստանը այո Ռուսաստանից վախենալու եւ Ռուսաստանից զգուշանալու ռացիոնալ իրավունք ունի։ Տեսեք, Պուտինի այս հայտարարությունը ինչ որ մարդիկ ընկալեցին որպես աջակցություն Նիկոլ Փաշինյանին, մի քիչ ձեր համատեքստից դուրս գանք, որովհետեւ իշխանության ներկայացուցիչներ, իշխանամետ անձինք ասում են, որ Ռուսաստանը աջակցում է Սամվել Կարապետյանին, Գագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանին եւ ցանկանում են հեռացնել Փաշինյանին եւ Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ եւս դա են ասում տարբեր լեզուներով, թաքույց, անթաքույց եւ այլն եւ այլն։ Եվ Ռուսաստանի նախագահի խոսքը մեր համատեքստում, երբ որ
ամեն օր ասվում է, որ Ռուսաստանը միջամտում է մեր ընտրություններին, խոսք է գնում Ռուսաստանից հարյուրավոր կամ հազարավոր մարդկանց այստեղ բերելու, ընտրել տալու եւ այլնի մասին, որը ապացուցված չէ։ Որի մասին ԱՀԾ-ն էր խոսում, հուսանք ապացույցները կլինեն։ Պուտինի խոսքը կարող է ԱՀԾ-ն ես ասացի, ԱՀԾ-ն մի քիչ անունը պետք է փոխել, որ հապավումի ժամանակ ԱՀԾ-ին չնմանվի։ Պուտինի խոսքը կարող էր ընկալվել Փաշինյանի թեզի ապացույց, որ տեսեք Պուտինը ռուսամետ իր բառով ուժերին աջակցում է, խնդրեմ։ Այստեղից էլ կարող ենք եզրահանգում անել, որ այդքան էլ միգուցե չի աջակցում։ Այլ աջակցում է Նիկոլ Փաշինյանին, օգնում է Նիկոլ Փաշինյանին։ Իսկ դուք ձեր ասածին Եվ իհարկե հավատում Նիկոլ եք։ Փաշինյանը այդ ես իմ ասածին ոչ թե դա պարզապես ենթադրություններ են, այլ ես պարզապես փորձում եմ տրամաբանել գործողությունները եւ դրանից բխող հետևանքները։ Հիմա ես լսում եմ ՌԴ նախագահին ու փորձում եմ հասկանալ, թե ինքը ինչ է ասում դիվանագիտորեն եւ դա ինչ նշանակություն կարող է ունենալ Հայաստանի համար։ Ես որ լսում եմ նրան, ես հասկանում եմ, որ ՌԴ-ն այստեղ որևէ հեղաշրջում անելու կամ ռուսական ուժերի բերելու որևէ ծրագիր չունի։ Հակառակը ասում եմ, բոլոր ուժերը պետք է մասնակցեն։ Եթե Հայաստանում ընտրություններով Նիկոլ Փաշինյանը կկորցնի իշխանություն, կկորցնի։ Մենք այդ իմաստով չենք միջամտում։ Պայքարը պետք է լինի բնական։ Եթե Հայաստանի ժողովուրդը կորոշի փոխել Փաշինյանին, թող որոշի փոխել։ Բայց անբնական կլինի այն, որ Փաշինյանը փորձի ինչ-որ մոլդովական սցենարներով արգելել այդ ուժերին մասնակցել։ Ընդ որում, այստեղ պարադոքս կա, գիտեք, որովհետև այն հայտարարությունը, որը անում է ՌԴ նախագահը, բնականաբար դա անում է իր շահերից ելնելով, բայց այդ հայտարարությունը պիտի աներ Եվրոպան։ Հայաստանում բոլոր քաղաքական ուժերի հավասար մասնակցության եւ դրանց չարգելելու թեմայից պիտի խոսար Եվրոպան, որովհետեւ Եվրոպան է մասնակցության մասին խոսում, արևմտամետների մասին չասում։ Արևմտամետ լինի, ռուսամետ լինի։ Դե հիմա կոնկրետ ասում է արևմտամետները մասնակցում են, ռուսամետներին արգելում եք։ Հիմա ինչ Եվրոպան էլ ասի Եվրոպան էլ ուզում է ռուսամետներին արգելել, որ արևմտամետները մասնակցեն։ Հանուն ճշմարտության այս պայդրությամբ դեռ որևէ ուժ չի արգելվել Հայաստանում։ Հանուն ճշմարտության ես ուզում եմ մարդիկ հասկանան, որ թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե Եվրոպան եւ թե ՌԴ-ն փորձում են հավասարապես իրենց քիթը խցկել Հայաստանի ներընտրական զարգացումներում։ Եվ այստեղ կա մեր իշխանությունների սխալը։ Մեր իշխանությունները դրանում շատ մեղավոր են, որովհետեւ իրենք են գնում Եվրոպա, փորձում ընտրական process-ներում ներգրավել Եվրոպային եւ Եվրոպայից ինչ որ ուժեր, հա, փորձել ինչ որ աջակցություն ստանալ եւ գնում են Մոսկվա, փորձում են այնտեղ ինչ որ միջև ընտրությունները ինչ որ աջակցություն ստանալ, հա, դաբրո ստանալ։ Նիկոլ Փաշինյանի խնդրանքը այդ հանդիպման կայանում էր նրանում, որ ես աշխատելու եմ Ռուսաստանի հետ։ Ես Եվրոպա չեմ գնում, ես ԵԱՏՄ-ում եմ, ես աշխատելու եմ Ռուսաստանի հետ։ Տեսեք, բայց ես հաճախ եմ նկատում, որ ընդդիմությունը բողոքում է, որ տարբեր ուժեր Փաշինյանին աջակցում են։ Եթե այդպես է, ընդհանուր ասում են Թուրքիան, Ադրբեջանը, ԱՄՆ, Եմեն, Ֆրանսիան, Իրանը, Ռուսաստանը, էլ ինչ պետություն կա, բոլոր մեզնով հետաքրքրված ուժերը, դա կարող է նշանակել, որ Փաշինյանը ուղղակի կարողացել է իր շուրջ եւ իր անձի ու իր քաղաքական ուժի շուրջ փոխկապակցել բոլոր խոշոր մեզնով մեր տարածաշրջանով հետաքրքրված ուժերի շահերը, ընդ որում իր գոյությամբ չգոյությամբ պայմանավորել նրանց ծրագրերի, գաղափարների, պրոյեկտների, նպատակների իրագործումը։ Օրինակ Ադրբեջանը եւ Թուրքիան մեզ համար այսպես նյարդային կետն են մեր հանրության համար։ Օրինակ Ադրբեջանի տեսանկյունից Հայաստանում գա ուժ, որին կարող է նույն օրինակ Ռուսաստանը օգտագործել Ադրբեջանի դեմ ինչ-ինչ հարցեր բարձրացնել եւ Ադրբեջանին ճնշել, օրինակ հեչ լավ սցենար չի, Ադրբեջանի համար ավելի լավ չի մի իշխանություն Հայաստանում, որը, ասենք, իրեն չդիրքավորի որպես պրոքսի Ադրբեջանի դեմ կամ ԱՄՆ-ի Թրամփի ուղին, չէ, Վենսը աջակցեց Փաշինյանին հենց բերելով, որ մեր պրոյեկտները կշարունակվեն, կամ Եմեն Փաշինյանը նրանց ԵՄ անդամակցության մեկնարկ նախատեսող օրենք է ընդունել, ինչը հեչ վատ չի Բրյուսելի համար։ Ինչ կարող եք ասել այս մասով։
Բոլորի շահերը, արտաքին խաղացողների շահերը համատեղել մի տեղում հնարավոր է, բայց դա անել միշտ եւ անընդհատ դա հնարավոր չէ։ Ինձ չի անհանգստացնում այն, որ Փաշինյանը կարող է հարմար լինել Բրյուսելին, հարմար լինել Վաշինգտոնին կամ Մոսկվային։ Ինձ անհանգստացնում է այն փաստը, որ Փաշինյանը շատ հարմար է Բաքվին եւ Անկարային։ Սրա մասին իսկ այն տրամաբանությունը, որ ես ասեցի, կներեք, ավարտեմ եւ անհանգստացնում է այն չափով, որքանով որ նույն Փաշինյանը փորձում է երկուսին էլ ներգրավել մեր ներընտրական process-ներին։ Իսկ այն տրամաբանությունը, որ ես ասեցի, որ տեսեք, օրինակ Ալիևը չի գրակում սահմանին, հենց մի գրակոց եղավ, ուղղակի պայթելու է քաղաքացիական պայմանագրի այդ թեզը, որ տեսեք սահմանի խաղաղություն է, մենք խաղաղություն ենք բերում, ընտրեք մեզ եւ կլինի հավերժ խաղաղություն, պայթելու է, չէ՞։ Խաղաղություն չկա, եթե խաղաղություն չկա, այդ թեզը պայթելու է, այդ թեզը ակնհայտ։ Եվ Ալիևը չի պայթեցնում այդ թեզը։ Այ ինչու, որովհետեւ Փաշինյանը նոր զիջումներ կանի, թե նա չի ուզում գա Հայաստանում մի, ասենք, ռուսամետ իշխանություն կամ արևմտամետ, այդպիսի ուժեր էլ կա, որ ասում են Ֆրանսիային բերենք, Ադրբեջանի դեմ կռվենք, Պարսկաստանի հետ միասին եւ այլն, որոնք կդառնան, այսպես ասենք, պրոքսի իր դեմ։ Այդ համատեքստը մենք լուրջ քննարկենք, թե չէ։ Ոչ թե մենք լուրջ քննարկենք այս համատեքստը, այլ մենք պետք է վախենանք եւ զգուշանանք այս համատեքստից, որովհետեւ Ադրբեջանի այս վարքագիծը եւ այս խաղաղասիրական ընդհանուր մոտեցումը, որը Հայաստանում թույլ է տվել Նիկոլ Փաշինյանին եւ ԿՊ-ին պատտել այդ խաղաղասիրական թեզերը, սա մի նպատակ ունի, որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերընտրվի։ Եթե գիտեք, այսպիսի մի բան կա, օրինակ Հայաստանում մի շարք մարդիկ կային, որ երբ որ J.D. Vance-ը հայտարարություն արեց, որ մենք ուզում ենք շարունակել աշխատել Փաշինյանի հետ եւ այլն, ու սկսեց գովել Փաշինյանին, շատ մարդիկ ոգևորվել էին դրանից։ Բայց դրանում ոգևորվելու որևէ բան չկա, որովհետեւ որևէ արտաքին խաղացող չի ուզում, որ իր քիչ թե շատ ազդեցության գոտում լինի ուժեղ ղեկավար։ Սա օրինաչափություն է, սա քաղաքական աքսիոմա է, ապացուցման ենթակա չի։ Լեգիտիմությունը չի, այսինքն նույնիսկ եթե Էգուց Քոչարյանն ընտրվի ժողովուրդը ընտրի, նա լեգիտիմ նախագահ է։ Փոքր երկրներում ժողովրդի լեգիտիմությունը կախված է նաև արտաքին մարտահրավերներից, թե որտեղ է նժարը ավելի ծանր։ Կարող է այդ ղեկավարը լեգիտիմ լինել, բայց արտաքին մարտահրավերները կարող են այնքան շատ լինել, որ նժարի ծանրությունը թեքվի։ Այսինքն խոսել միայն լեգիտիմությունից, ծախել միայն լեգիտիմությունը այդ առումով ես դրանում համաձայն չեմ։ Շատ ավելի կարևոր է, թե այդ մարդը որքանով է կարողանում արտաքին քաղաքական շահերը համադրել։ Ադրբեջանի մասով ասում եք ինչ պետք է լինի, հա, ինչու չի կրակում, լիքը բան է խոստացել։ Սահմանադրության տեքստը արդեն պատրաստ է, արդեն չեն էլ թաքցնում, որ հանել են անկախության հռչակագիրը Ադրբեջանի պահանջով։ Անկլավների թեման է բարձրանալու։ Իդեպ մեծ աղմուկ բարձրացավ, որ ադրբեջանցիները Հայաստանում դիրքեր են առաջ տվել, եւ դա ապացուցվեց կոնկրետ լուսանկարներով։ Հասկանում եք, բաներ կան խոստացված եւ դրանք պետք է արվեն, եւ դա արվելու է ընտրություններից հետո։ Իսկ եթե դա կարող է անել միայն Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ ինքն է դա խոստացել։ Շատ լավ, տեսեք, ինչ իրավիճակ է ձեր գնահատմամբ ընդդիմության դաշտում հունիսի 7-ի ընտրություններից 2 ամիս առաջ։ Արդյոք մենք հունիսի 8-ին ձեր գնահատմամբ տեսնելու ենք ընդդիմության հաղթանակ Գյումրի 2 սցենարով, թե տեսնելու ենք ընդդիմության ֆիասկո, պարտության տեսքով, անկեղծ ասեմ, ՀՀԿ-ի չմասնակցել է ընտրություններին։ Մի քիչ ես չեմ ուզում որևէ այսպես թեզի օգտին ինչ-որ բան ասել, բայց առնվազն եթե նրանք շանսեր տեսնեն, պիտի որ մասնակցեն։ Ես իհարկե պարոն Շարմազանովին հրավիրել եմ եւ կխոսենք ՀԿ համագումարից հետո, այս հարցը իրեն կտամ։ Դուք ինչ եք տեսնում ամեն դեպքում։ Առնվազն ՀՀԿ-ին պետք է այս պահին շնորհակալություն հայտնել, որ իրենք ձայներ չեն փոշիացնելու, որովհետեւ ես դաշտում տեսնում եմ շատ քաղաքական ուժեր, որոնք հստակ գիտեն, որ իրենք ձայն չեն հավաքելու, կամ արհեստական ստեղծված քաղաքական ուժեր կան, օրինակ մի շարժում կա, բոլորին դեմ եմ շարժում, այդ շարժումը կոնկրետ ստեղծված է իշխանության համար ձայներ փոշիացնելու։ Այո,
Ըստ դա այդպես է, եթե այդ շարժման մասնակիցները չգիտեն իրենք ինչի մեջ են մտել, ուրեմն իրենք քաղաքականությունից չեն հասկանում ու իրենց տեխնիկի պես խաղացում են։ Ձեզ կմեղադրեն իշխանամետ լինելու մեջ։ Ինձ չեն կարող։ Կան այդպիսի արհեստական ուժեր, որոնք ձայներ են փոշիացնելու։ Եվ այդ փոշիացած ձայները մեծապես կարող են նույնիսկ եթե Փաշինյանը չհավաքի սահմանադրական մեծամասնությունը իր ասած, այդ փոշիացված ձայների շնորհիվ ինքը միգուցե կարողանա դա հաղթահարել։ Սա նախ եւ առաջ պետք է հասկանալ եւ այն հաղթել նկատի։ Հաղթել։ Հաղթարել ես ինձ թվաց ընտրական շեմը նկատի։ Չէ, հաղթել։ Հաղթարել սահմանադրական շեմը։ Մեծամասնություն ստանալ սահմանադրական նկատի ունեք։ Այո։ Այս առումով դրա համար այն քաղաքական ուժերը, որոնք իրենք գիտեն, որ չեն կարողանալու որևէ այս ընտրություններով շանս չունեն անցնելու այդ շեմը, իրենք պետք է գոնե չմասնակցեն այս ընտրություններին, որովհետև իրենք ձայներ են փոշիացնելու։ Ես հասկանում եմ բոլորի իրավունքն է քաղաքական իմաստով, բոլորն էլ ուզում են ընտրություններին մտնել ընտրությունների մեջ, պայքարել, հաղթել, բայց ես այս ընտրությունները դիտարկում եմ մի բեկումնային գիծ Հայաստանի համար, հա։ Բեկումնային գիծ այն առումով, որ եթե օրինակ 2021 թվականից 2025 թվականը մենք մի կերպ հաղթահարելով այդ մարտահրավերները, այդ կորուստները, ամեն ինչ մի կերպ եկանք հասանք 2026 թվականի հունիսի 7-ին, այդ հունիսի 7-ից հետո մեր կորուստները շատ ավելին են լինելու։ Եթե Փաշինյանին նորից հնարավորություն տրվեց վերընտրվելու, մենք ավելի շատ կորուստներ ենք ունենալու։ Եվ այդ կորուստները կարճաժամկետ մեզ համար լինելու են կարճաժամկետ առումով շատ ցավալի, Ադրբեջանի համար երկարաժամկետ առումով շատ ստրատեգիական։ Իսկ ինչ վիճակի են դիմության դաշտում, ամեն դեպքում իմ հարցը կրկնեմ, ֆիասկոյի թե պես հաղթարշավի մենք ականատես կլինենք, ես մի թվաբանություն կարճանում, ես չգիտեմ ինչքանով է ճշգրիտ, զուտ փաստերն եմ միացրել իրար 21-ին ԱԺ անցած երկու ընդդիմադիր ուժերը իրար հետ հավաքել են 26% ձայն։ Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմը Միջազգային հանրապետական ինստիտուտի հարցմամբ առաջատար 3 ընդդիմադիր ուժերը իրար հետ հավաքում են 17% ձայն, 11%, 4% եւ 2%։ Ես ընդ որում առավելագույն բանն եմ վերցրել, էլի։ Այսինքն 9%-ով իջել է ընդհանրապես ընդդիմադիր անցնելու ունակ ուժերի տոկոս։ Ընդ որում վերջին երկուսը Քոչարյանի եւ Սարոկյանի ուժերը իրենք խնդիր ունեն այդ շեմը հաղթահարելու, էլի։ Սա բավական մեծ անկում է։ Կարող է իհարկե փոշիացված ձայները էլի ինչ-որ տոկոս ավելացնեն, բայց ակնհայտ է այստեղ նահանջը։ Ինչով եք սա բացատրում։ Այ Գյումրի երկու ընդդիմության Եկեք հետ նայենք, տեսնենք ինչ է արել ընդդիմությունը, որ իրեն հիմա մարդիկ պիտի ձայն տային։ Ընդդիմությունը մտավ պարլամենտ մի նպատակով, որ հեռացնի Նիկոլ Փաշինյանին։ Չկարողացան հեռացնել, ինչ որ չգիտեմ, դուրս եկան բողոք ցույցեր եւ այլն, չկարողացան հեռացնել, որոշեցին, որ իրենք պետք է միջև հերթական ընտրություններ աթոռ մաշեն։ Եվ իրենց ամեն ասված, ամեն գործողություն, ինչ որ իրենք արել են, դա ոչ միայն մաշել է հենց իրենց որպես քաղաքական ուժ, այլ նաեւ սև բիծ է թողել առհասարակ ընդդիմադիր ուժերի, բոլոր ուժերի վրա։ Հիմա ես օրինակ վստահ եմ կներեք, որ Ռոբերտ Քոչարյանը դաշինքով չի հաղթահարելու շեմը։ Ինչի համար պետք է ընտրեն Քոչարյանին, կասեք, որպես ընդդիմադիր ուժ, ինչի համար իրեն պետք է ընտրեն։ Որպես ղեկավար իր ժամանակները արդեն անցել են վերջ։ Լավագույն ճգնաժամային գործիչն է Հայաստանում։ Որպես կներեք մարդակեր, որ Փաշինյանը փորձում է ներկայացնել ժողովրդին, դա այլևս չի աշխատում։ Վերջ, ինչի համար պիտի ընտրեն։ Մի հատ, եթե Քոչարյանի լավ իր անձը մի հատ դնենք մի կողմ, հա, ինչի պիտի ընտրեն դաշնակներին եւ այն մյուս քաղաքական ուժերին, որոնք Հայաստան դաշինք են կազմել եւ մտել պարլամենտ։ Ընդ որում, որի մի մասը կեսից քանդվել է։ Եվ սա շատ լուրջ սրա մասին, սա դաս պիտի լինի նաեւ այս գալիք քաղաքական ուժերի համար, հա, որ իրենք այդպես մեծ ոգևորված, մեծ խմբեր են կազմում, մտնում են պարլամենտ, իրենք պետք է հասկանան, որ եթե իրենք մտան որպես ընդդիմադիր պարլամենտ, իրենց խաղը շատ կարճաժամկետ է լինելու։
Եթե Նիկոլ Փաշինյանը նորից դարձավ իշխանություն, իրենք պարլամենտում նորից նույն Հայաստան դաշինքի էֆեկտն է դառնալու։ Բոլոր այդ դաշինքները ռումբի պես պայթելու են։ Իսկ երկարաժամկետ մտածելու համար պետք է հասկանալ ում հետ ես մտնում պայքարի մեջ եւ ում է ստանում պարլամենտ։ Սա շատ կարևոր է։ Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմ դաշինքների փորձը պետք է ըստ նոր քաղաքական ուժերի համար դաս լինեն։ Դե օրինակ ես սպասում եմ ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներն այստեղ հրավերներ ունենք, մի նախնական պայմանավորվածություն ունենք, մյուսներն էլ ենք ակնկալում տեսնել եւ մեր բանավեճերի հարցազրույցների ֆորմատներում կլսենք նրանց, հարցեր կտանք, բայց տեսեք, ասենք կարելի է այդպես գալ իշխանության Հայաստանում 300,000 աշխատատեղ, 0% հարկ, էլ ինչ կա։ Այսինքն զուտ տնտեսական հարցեր բարձրացնելով, չէ՞ որ ամեն դեպքում ընտրողը ուզում է տեսնել արտգործնախարար, նով է ինչ վեկտոր է Հայաստանը ունենալու, Ռուսաստանի հետ ինչ հարաբերություն, ԱՄՆ-ի, ԵՄ-ի հետ ինչ հարաբերություն, Իրանի հետ ինչ հարաբերություն։ Անվտանգային հարցեր ոնց են կարգավորվելու, ասենք զենքի գնման շուկաներ։ Սրանց կարող է այդ քաղաքական ուժը թվում է թե դե կգանք կասենք, բայց մարդիկ վերջին մի 5-10 տարվա փորձային մասն է, որ մենք պետք է այդ ամեն ինչը իմանանք, որովհետև պատերազմի ժամանակ մեկ էլ սահմանը փակվում է եւ մենք զենք չենք ստանում, հա։ Այսինքն չեք կարծում, որ ընտրողը ավելի է հասունացել որոշ քաղաքական ուժեր, ինձնից չնեղանան ուժեղ Հայաստան ներկայացուցիչները, բայց իրենց ուղերձներում քաղաքական ուղերձներն են բացակայում, հա, այդ ստրատեգիական մոտեցումները, օրինակ ես շատ չեմ լսում։ Ասել որ թերքան միայն ուժեղ Հայաստանը չի։ Չէ, առաջին ընդդիմադիր ուժները ըստ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման դրա համար եմ ասում։ Տեսեք, այդ ուժը փորձում են Նիկոլ Փաշինյանի հետ մրցել պոպուլիզմի դաշտում։ Բայց Նիկոլ Փաշինյանից ավելի պոպուլիզմ իրենք չեն կարող լինել, դառնալ, որովհետև Փաշինյանի պոպուլիզմի դոզան քաղաքական երկար ճանապարհ է անցել, շատ բարդ ու վատ ճանապարհ, ուսանելի ճանապարհ հենց Փաշինյանի համար։ Դրա համար մտնել այդ դաշտ, փորձել Փաշինյանի հետ կռիվ տալ իր զենքերով չի ստացվելու։ Տնտեսության մասով ես չէի ստորադասի տնտեսական թեման, որտեղ առաջիկայում կախված աշխարհակաղակական վիճակից ես բարելավումներ այդ առումով չեմ տեսնում եւ դա շատ մեծ ազդեցություն է ունենալու ամբողջ աշխարհի տնտեսության եւ նաեւ Հայաստանի վրա։ Այսինքն եւ նաեւ որպես մի փոքր բիզնեսի մեջ եղած մարդ ես ինքս արդեն տեսնում եմ, հա, տնտեսության վատ վիճակի նշույլները, որ առաջիկայում գնալով ավելի է խորանալու։ Հետևաբար մեզ տնտեսական պլան, վերականգնման պլան առաջիկայում անհրաժեշտ է լինելու։ Եվ այս մասով սա իշխանության թույլ կողմն է։ Իշխանությունը որևէ տնտեսական պլան Հայաստանի համար չունի։ Ռետորաբանության մասով ես համաձայն եմ, քաղաքական մտքի պակաս կա։ Ես չեմ ասում մրցեն գաղափարների դաշտում, միամիտ կլինեմ, որ այս ընտրություններում ես սպասեմ գաղափարներ, որովհետև նույն իշխանությունը արդեն վաղուց սպանել է, հա, քաղաքական միտքը, քաղաքական գաղափարը Հայաստանում։ Դրա համար դժվար է այս իրավիճակում գալ եւ մրցել գաղափարներով, բայց քաղաքական մտքով միտք անհրաժեշտ է։ Բավականին պրիմիտիվ է երկխոսությունը իշխանության եւ ընդդիմության միջև։ Իշխանությունը Փաշինյանը ինքը կարողանում է շատ ճարպկորեն ընդդիմությանը ներգրավել իր անլուրջ, հա, բանավեճերի մեջ եւ հաղթել։ Դատարկ, այո, դատարկ, ոչ մի բան չասող բանավեճերի մեջ եւ հաղթել։ Այսինքն, չգիտեմ, երկխոսությունը իջեցնել ինչ որ տղաների միջև գրազի մակարդակի ես քաղաքականությունը այդպես չեմ պատկերացնում։ Բայց ինչու են մտնում, ասենք Քոչարյանը չգիտեր, որ ասում էր դե էշի պես մեկը զռա ավելի շատ գնային, դա ԿՊ վերցնելու է եւ անելու են ինչ որ Նիկոլ Փաշինյանը արեց։ Դա իրոք հեչ մեղմ ասած էլի շատ ցածր մակարդակի մասին է խոսում ընդհանրապես, բայց գիտեր չէ որ լինելու է դա։ Քաղաքականության մեջ նոր մտնող մարդկանց ասել են, որ անպայման իշխանությանը պետք է պատասխանել, բայց չեն սովորեցրել, թե երբ պետք է պատասխանել եւ ինչ ձևով պետք է պատասխանել, կամ արժի ընդհանրապես պատասխանել, թե չէ։ Եթե Նիկոլ Փաշինյանի նետած մարտահրավերների մեծ մասը, թե մեդիայի կողմից եւ թե ընդդիմադիր գործիչների կողմից ուղղակի արհամարվի, հա, իգնոր անեն,
քաղաքական դաշտը այսքան զիբիլ չի դառնա, հասկանում եք։ Իսկ Փաշինյանը գիտի ինչ կարդ գցի, որ ինչ կուլ տան։ Կուլ մի տվեք։ Սովորեք կուլ չտալ, ամեն կարդ կուլ չտալ։ Բայց այդ ուղերձների պահը շատ կարևոր է ամեն դեպքում։ Տեսեք, սրանով ամփոփենք, կխնդրեմ ձեր խոսքը այնպես նաև ամփոփիչ էլի։ Հարատև է այս խաղաղությունը, հարատև չի, իրական է, արժանապատիվ է, ուժեղ է, թե ինչ է, ամեն մեկը քաղաքական ուժերը իր բառը ունի, չէ՞, այդ խաղաղությանը կպցրած։ Փաշինյանը ասում է ուղղակի խաղաղություն է։ Ես եմ դա բերել, շատ դաժան աղետների միջով ենք անցել եւ բերել եմ։ Հավատում ենք, չենք հավատում, հիմնավոր է, անհիմն է, կյանքը ցույց կտա, թող հիմնավոր լինի, ոչ մեկ հաստատ դուք էլ դրանից չեք տխրի վստահ եմ, էլի։ Բայց դա բրենդ է, ինչ որ խոսույթ է, ինչ որ քաղաքական առաջարկ է։ Թվում է թե ընդդիմությունը հայտնվել է մի տարածքում, որ չի կարողանում սրան ինչ որ բան հակադրել, որը ավելի ուժեղ կլինի, այն ինչ որ ասում է Փաշինյանը, թե սխալվում է։ Չգիտեմ, իրական բառը ավելացնելով կամ ուժեղ բառը ավելացնելով։ Նախ պետք չի գերագնահատել ընդդիմությանը այն առումով, որ ընդդիմության ռեսուրսները միշտ ավելի սահմանափակ են, ինչ որ բան անելու կամ ցույց տալու։ Միշտ ինչ որ բան կարող ես ցույց տալ զուտ լիդերի անցած ճանապարհով կամ նրա կարողություններով կամ եթե նա ինչ որ բան արել է, դա ցույց տալով, հա։ Բայց ցանկացած ընդդիմադիր ուժ, եթե ինքը մեկ անգամ չի եղել գոնե իշխանության, օրինակ մարդիկ հիմա ինչի չեն վերընտրում Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, որովհետև տեսել են, չէ՞, զգացել են, չեն ընտրելու, վերջ, նրանք պատմու չեն հավատում, նրանք պատմություն են։ Բայց մյուս քաղաքական ուժերին պետք է շանս տալ, որպեսզի նրանք կան ցույց տան։ Հիմա կասեք Հայաստանի դաշտը փորձադաշտ չի, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք խորը անկում եւ լճացում։ Ցանկացած փոփոխություն ավելի լավ է այն վիճակից, որը հիմա կա։ Ես դա վստահեցնում եմ, որտեվ եթե այս վիճակը մնաց, իսկ այս վիճակը միանշանակ խաղաղություն չի։ Ինչու՞։ Փաշինյանը երկու իրարամերժ հայտարարություն է արել, որտեղ բացահայտվում է երկու առումով իր սուտը։ Եթե կա խաղաղություն, ուրեմն չի կարող է լինել։ Այդ խաղաղությունը Հայաստանինն է, Հայաստանում ոնց պատկանում է Հայաստանին եւ չի կարող լինել պատերազմ։ Բայց Փաշինյանը ասում է խաղաղություն կա, բայց սեպտեմբերին կարող լինի պատերազմ, եթե ինչ չընտրեք։ Այստեղ մեկն ու մեկ ինչ որ մի հարցում ստում է։ Եթե լինելու է պատերազմ ու Փաշինյանը ճիշտ է ասում, ուրեմն չկա խաղաղություն, դա սուտ է։ Եթե կա խաղաղություն, ուրեմն Փաշինյանը ստում է ու չի լինելու պատերազմ, ընդհանրապես ահաբեկում է մարդկանց։ Երկու դեպքում էլ ստում է։ Այս սրա վրա մարդիկ եւ քաղաքական ուժերը պիտի կենտրոնանան եւ սրա շուրջ ձևավորեն քաղաքական միտքը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում հյուրընկալել ենք Անի Սամսոնյանին։